Այսօր զրուցելու են Գագիկ Գինոսյանի հետ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Գինոսյան, կարևորագույն հարցերից է, կարծում եմ, ռազմագիտություն առարկան դպրոցում։ Ինչ կարող եք ասել։ Հաշվի առնելով մեր աշխարհագրական դիրքը եւ ռազմաքաղաքական իրավիճակը, մանավանդ վերջին 44 օրվա պատերազմը եւ այն բոլոր իրադարձությունները, որ տեղի ունեցան, վստահաբար երկրորդ տեղում ինքնությունը տվող, պարգևող, դեպի ինքնություն ինքնաճանաչում բերող առարկաներից հետո ամենակարևորագույն առարկան, հատկապես տղաների, բայց ոչ միայն տղաների համար, կարծում եմ, ռազմագիտության առարկան է, որը նախ եւ առաջ, այդպես ասենք, ողջ մնալու կարևորագույն գիտելիքներից մեկն է, որ կամ արվեստներից մեկն է, որ պետք է տիրապետել, ներդեպ պիտի ասեն, ինքնապաշտպանությունը, ահա մեր նոր կրոնը։ Իսկ մենք այդպես էլ չսովորեցինք ինքնապաշտպանական որևէ մի բան, եւ շատ դեպքերում Աստված մի արած է, եթե հանկարծ մի անօթաչու հայտնվի Երևանի վրա, դժվար թե մարդիկ իմանան ինչպես վարվեն, ուղղակի նույնիսկ չպայքարելու համար, այլ պատսպարվելու կամ ինքնապաշտպանվելու համար։ Այլ չեմ ասում, որ բոլոր այն կետերը, որոնք ապաստարաններ պիտի լինեին, վաղուց օգտագործվում էին որպես մեղմ ասած ժամանցի վայրեր։ Հիմա կուզենամ ներկայացնեք, թե ինչպիսին է հիմա դրվածքը ռազմագիտություն առարկայի դրվածքում եւ ինչը կուզենաք փոխել։ Գիտեք, շատ տեղերում դրան վերաբերվել են ու վերաբերվում են որպես մի ավելորդ առարկա, որը խանգարում է, որը անպետք է, որը անտեղի է, եւ միայն երևի թե տղաները, որոնք կրվի դաշտում հանկարծ հայտնաբերում են, որ տեղանքում կողնորոշվել, չգիտեն, որ հարձակողական նռնակը պաշտպանողականից չեն տարբերում, եւ այդպես բազում գիտելիքներ, եւ որ քայլելը չէ ռազմագիտությունը, քայլել սովորել կամ սովորեցնելը չի ռազմագիտությունը։ Եվ ես ձեր մատնանշած տարիներին, երբ որ աշխատում էի որպես ռազմագիտության ուսուցիչ, ամենամեծ վեճը, որ կար մյուս ուսուցիչների եւ գլխավոր ուսուցչի հետ, որտեղ ամեն շրջան իր գլխավոր զինղեկը ուներ, մեր ամենամեծ բանավեճը, որ իմ աշակերտները, ապագա զինվորները շատ հրաշալի չեն քայլում, երբ որ իրենց մոտ կներեք բառիս համար սալդաֆոնության աստիճանի այդպես հստակ քայլում էին, իսկ ես կներեք էլի մաքուր հայրենիս համար ասում եմ, որ բանակ զորակոչվելուց հետո, անգամ եթե չուզենակ, այդ տղեկին զաստավիտ են անելու, որ քայլեր սովորեն, բայց իմ գերխնդիրը այդ տղայի մեջ դնել կամավորի զգացողություն, որ ինքը որպես իր սրբազան իրավունք դիտարկի իր երկրին, իր բանակին ծառայելը։ Իսկ տեսել եք մարդ, ով պարտքը սիրով է վերադարձնում։ Կարծում եմ, նույնիսկ ամենապարտաճանաչ, ամենա ճիշտ մարդը, այդպես այնուամենայնիվ ինչ-որ մի բան չուզելով է վերադարձնում։ Բայց տեսել եք մարդ, որը իր սրբազան իրավունքներից հրաժարվում է։ Եթե մեզանից յուրաքանչյուրի հարազատին մեկը վիրավորի, ծեցի կամ ինչ-որ մի դրվագի ականատես լինենք, չենք ասելու, իմ պարտքն է պաշտպանել իմ ծնողին կամ իմ պարտքն է պաշտպանել իմ երեխային։ Դա պարտք չի, դա իմ սրբազան իրավունքն է, եւ քանի դեռ մենք քաղաքացու մեջ ներդնում ենք պարտքի զգացողությունը, ինքը դա երբեք սիրով չի անելու, բայց իմ հիմնական առաքելությունը երեխային, դպրոցում սովորող երեխային կարողանալ հասնել են հոգեվիճակին, այն գաղափարական իմաստությանը, որ ինքը համարի դա իր սրբազան իրավունքը, եւ նույնիսկ երբ որ իր օլիգարխ, մեծահարուստ, կուսակցական, չգիտեմ, պարլամենտական, կառավարության անդամ հայրը գա տուն, ասի, ես հարցերը դասավորել եմ եւ դու չես մեկնել ու բանակ, տղան ասի, ոչ, ինձ իմ իրավունքներից չզրկեք, ես իրավունք ունեմ ծառայելու, նպաստելու իմ երկրի անվտանգությանը, ծառայելու իմ բանակին։ Այն որ կհասնենք, որ երեխան, որը ունի նման ծնող, որը փորձում է իրեն ազատել իր պարտականությունից, իր պարտքը տալուց, տղան
անդրադարձնի, որ ինքը իր իրավունքներն է իրականացնում եւ որեւէ պարտքի մասին խոսք չկա։ Այսինքն կարծում եմ այդ առարկայի ամենամեծ առաքելությունն է նախ եւ առաջ բերել այդ հոգեվիճակին կամ այդ գաղափարական հասունությանը եւ հետո գիտելիք մատուցել այդ իրավունքը իրականացնելու։ Որտեւ եթե ես շատ անգամ զորեմ բանեմ գաղափարապես հասունացել եմ այնքան, որ ես իմ երեխային պիտի պաշտպանեմ, իմ կրտսեր եղբորը պիտի պաշտպանեմ, բայց ֆիզիկապես վիճակի չեմ, այսինքն այդ մարզվածությունը չունեմ, մարտարվեստի չեմ տիրապետում եւ այլն եւ այլն, այդ ժամանակ ես հասկանում եմ, որ իմ երեխային պաշտպանելու համար ես պետք է ֆիզիկապես ուժեղ լինեմ, ինչ որ մարտարվեստի տիրապետեմ եւ գնում եմ համապատասխան կրթություն ստանալու։ Այ երբ որ երեխան կգա այն գիտակցությանը, որ դա իր սրբազան իրավունքն է, իրեն նույնիսկ եթե փորձեք սահմանազատել այդ գիտելիքը ստանալուց, ինքը կգտնի ճանապարհ ոնց սովորել տեղանքում կողմնորոշվել, ոնց սովորել նռնակները տարբերել, ինչպես հասկանալ գնդակի թռիչքը, ոնց է ավտոմատ իրականացնում։ Այսօր բարձրագույն կրթություն ունեցող մարդուն հարցրեք, ինչով է տարբերվում ավտոմատը հրացանից եւ ինչի հրացանը մի հատ է կրակում, իսկ ավտոմատը մի անգամ սեղմելով ամբողջ պահեստատուպը կարող է արձակել։ Վստահաբար 90%-ը մարդկան չի էլ իմանա։ Իսկ եթե դա չգիտես, պետք եղած դեպքում, եթե կռվի դաշտում քո ավտոմատը հանկարծ խափանվես, դու չես կարող վերանորոգել։ Եվ կռվի դաշտում թշնամին չի սպասելու գնաս, նորը մի հատ տեսեք ինչ է կատարում։ Այսինքն դու պետք է գոնե կարողանաս կռվի դաշտում մինիմալ խափանումը վնասազերծես, հաղթահարես եւ իմանաս ուր ուղակի, որ թշնամին քեզ է նայում եւ դու վազելով եկար պարկեցիր, նույն տեղից չպետք է կրակես, որովհետեւ թշնամին արդեն կոտեղը գիտի, պարկելուց հետո թավագլոր տեղը փոխել է պետք, որպեսզի չթիրախավորեն քեզ։ Տարական գիտելիքներ, որոնք մարդը ուղղակի կռվի դաշտում չես կարող, երբ կռիվը սկսվել է, ասես հիմա պարկեցիր ու բոլոր զինվորներին չես կարող ասել պարկեցիր գլորվի եսկո, կամ ոնց ճիշտ կռվի դաշտում տեղ որոշել, որտեղ պետք է պատսպարվես կրակելուց առաջ, որ դու կարողանաս խոցել, բայց մնաս անխոցելի հակառակորդի համար։ Եվ բազում շատ բաներ կան, որ նույնիսկ ոչ հրամանատարի, ոչ հրետանու տիրապետելու, այլ ուղղակի շարքային զինվոր լինելու համար, հետևակ լինելու համար, ոտավոր ավտոմատավոր հրաձիկ լինելու համար շատ լուրջ գիտելիքներ են պետք, որոնք շատ այդպես հպանցիկ, շատ նրբորեն կարելի ինչ-որ մի մեծ իմաստություն պետք չէ, ընդհանրապես գիտելիքը փոխանցել է պետք, բայց մոտիվացիան ստեղծելուց հետո այդ մարդու մեջ այդ իրավունքի գիտակցումը ներդնելուց հետո։ Շատ թերացումների պատճառով մենք տեսանք, թե պատերազմի ընթացքում ինչպիսի ցավալի ելքեր արձանագրվեցին։ Թերացումների մասին կուզենամ խոսեք եւ ելքերի մասին։ Գիտեք, դեռ պատերազմի ընթացքում, երբ ես այնտեղ էի եւ ամենա մղձավանջային երազում անգամ չէի կարող պատկերացնել այսպիսի վերջաբան պատերազմի, նույնիսկ այն ժամանակ ինձ մոտ այսպիսի համոզմունք կար, որ եթե նույնիսկ ոչ 50%, ապա զոհերի 30%-ը պիտի չլինեին, եթե չլիներ մեր անփութությունը, անտեղյակությունը, անպատրաստվածությունը ու անկազմակերպվածությունը։ Այս տեսանկյունից անելիքը ահավոր շատ է եւ հերթական անգամ մոբիլիզացիան ուղղակի խայտառակ վիճակում էր, ինչի մասին 16 թվականի ապրիլից հետո անընդհատ խոսացել են տարբեր առիթներով։ Եվ Սերան Օհանյանին եմ ասել այն ժամանակվան նախարարին, որտեղ ես ինքս այն ժամանակ տեսել եմ անկազմակերպվածությունը, հետո նախարարի փոփոխությունից հետո նաև հաջորդ նախարարներին եմ ասել, որ մոբիլիզացիան դա ահավոր կարևոր մի բան է։ Եվ այնքան կարևոր բան կա ձեր ինքնավստահության համար, եթե դուք գիտեք, որ ահազանգը հնչելու դեպքում ում պետք է դիմել, որտեղից զենք ստանալ, ով պիտի քեզ ուղեկցի կռվի դաշտ, ում ենթակայության պիտի տրվեն քո անձը, եւ որ դիրքում, որ խրամատում, որ հրակնատում դու պետք է կանես եւ որտեղ է քո կռվի տեղը։ Եվ բնականաբար, եթե 2-3 անգամ դուք այդ նույն ճանապարհով գնացել եք, դժվար թե ձեր մեջ ինչ-որ նման
վախ լինի կամ խուճապ առավելևս դասալեկություն։ Եվ բայց այս ճանապարհը չի արվել եւ հաճախ լրջագույն բարոյալեքող քայլեր են արվել, որոնք կարծում եմ, եթե ուզում ենք հետագայում ունենանք բանակ, ունենանք անկախություն, ունենանք պետականություն եւ կարողանանք սերունդներ կրթել, որոնք պիտի զերծ մնան մեր սխալներից, ապա վստահաբար այս ամեն ինչը վերլուծելու շատ լուրջ գիտելիքներ կան։ Ես չեմ ուզում իմ դերը կարևորեմ, բայց վստահ եմ, որ երբ որ հավաք սերնդի մեկը կա եւ տղաները, որոնք առաջի անգամ էին կռվի դաշտում, թեկուզ գաղափարական դաստիարակություն ստացած, իրենց համար սահուն այդ կռվի ընթացքի, կռվի հոգեբանության մեջ մտնելու ինչ-որ սահունություն կա, երբ որ ինքը վստահ է, որ իր սխալը կանխող կա, իր սխալուղող կա, որտեվ դա սովորական վիճակ չի, որ հացը կդրելուց սխալ կդրեցի, մաման կասի մի քիչ էսպես կդրի։ Յուրաքանչյուր սխալը մատ կդրել է, յուրաքանչյուր սխալը քո եւ ավելի դաժան ընկերոջ մահն է, զոհվելն է։ Այսինքն այս տեսանկյունից շատ կարեւոր է վստահ լինել, թե ում հետ ես։ Ես առաջ պատերազմի ժամանակ էլ երկար մտորում էի պատերազմի մասնակցության մասին, ես ուզում էի գնայի, հայրս լուսահոգի այնքան էլ համիտ չէր զուտ այն տեսանկյունից, որ դեռ երեխաներ չունեմ, եւ ասում էր ժառանգ թող, հետո որ ուզում ես գնա, բայց ինձ համար շատ սահմռկեցուցիչ էր այս ամեն ինչը, թե ում հետ գնալ կռիվ, երբ որ տեսնում ես պորոտախոս մարդիկ, այն 20-րդ դարի սկզբին եղած մաուզերիստների հոգեբանությամբ մարդիկ, կամ այն ժամանակ շատ հայտնի բարակապակցություններ, ասֆալտի ֆիդայիններ եւ այլն եւ այլն, եւ երբ որ պատահական երջանիկ պատահականությամբ ծանոթացա Թամայանի Թորանը, նույն Ալեքսանդր Թամայան կրտսերի հետ, նույն անազգանով, եւ հասկացա, որ ինքն է այն մարդը, ով ինձ կմիջնորդի այդ ռազմական հոգեբանություն ստանալու, որտեղ իմաստություն կար, մաքրություն կար, բյուրեղի մարդ կար, եւ ինքն էր, որ ինձ տարավ դեպի Լեոնիդ Ազգալդյանի ջոկատ։ Այսինքն այդ անցումը շատ սահուն էր եւ շատ անցավ, բայց երբ որ դու հայտնում ես միտեղ, առավելևս չեմ ուզում հիմա վիրավորական բառեր ասեմ, բայց ես չեմ կարող լինել մեկի զինվորը, որը բռի է, անգաղափար է, կրթվածությունի զուրկ է, ես պիտի լինեմ այն միջավայրում, որտեղ նժդեք ասել գիտակցական կարգապահություն։ Կարգապահությունը սաստելու, պատժելու միջոց չի, կարգապահությունը իմի բերելու եւ մեքենան անխափան աշխատացնելու միջոց է, ոչ թե այդ մարդուն, զինվորին պատժելու միջոց է, այլ զինվորների, զորավարների, սպաների հավաքական այդ մեքենա կոչվածը կամ ինչ-որ այդ երևույթը, որ այնքան անխափան աշխատի, եւ ինչքան կարգապահությունը մեծ է, այնքան օգտակար գործողության գործակիցն է մեծ, եւ այնքան զոհերի քանակն է քիչ։ Եվ պատահական չէ, որ Լեոնիդ Ազգալդյանը 400-ից ավել մարտավորելով ընդամենը 6 զոհեր տվել, այսինքն գոյություն ուներ գիտակցական կարգապահություն, որ գաղափարախոսությունից էր ծնվում, եւ ոչ թե այդպես դեսպոտիզմի հասնող կարգապահություն, որը ճիպոտով էր հասնում։ Խնդրում եմ, ներկայացրեք նաև հայրենասիրության գաղափարը, երբ դուք միացնում, միավորում եք հայրենատիրության եւ հայրենաճանաչողության հետ։ Այն ինչպես կարող է երեխան պաշտպանել այն հայրենիքը, որը չգիտի, չի ճանաչում։ Տարիներ առաջ, երբ որ հիմա Բարձունք նախաձեռնության հեղինակներից մեկը, Գեղամը Օհանյան, ինձ հարցրեց, ինչպես կձևակերպեր հայրենասիրություն, հայրենասիրության մասին մի միտք, որը ծեծված չլինի, որովհետև արդեն հայրենասիրություն բառը վարկաբեկվել է եւ ծամծմվել մարդկանց, հատկապես անարժանների շուրթերին։ Ես մտածեցի եւ այսպիսի ձևակերպում գտա. հայրենասիրությունը մի ծառ է, որի արմատները հայրենաճանաչությունն է, իսկ պտուղները հայրենատիրությունը։ Առանց հայրենաճանաչության ես չեմ կարող պաշտպանել մի բան, որի արժեքը չգիտեմ։
Ես չեմ պաշտպանի մի բան, առավել ևս կյանքս չեմ զոհաբերի հանուն, անփառունակ ինչ-որ, անարժեք ինչ-որ մի բանի համար, ես կյանքս դժվար թե զոհաբերեմ. Ես պիտի ճանաչեմ, հասկանամ, գիտակցեմ է դրա զորությունը, դրա կարևորությունը, դրա նաև ազգը համախմբող երևույթի և ազգ դարձնող այդ արժեքը հասկանամ և ինքնաճանաչման, հայրենաճանաչման շնորհիվ գամ հայրենասիրության, որտեղ իրականում վստահ եմ, որ հնարավոր չի իրական սիրել այն, ինչ որ չես ճանաչում. Եթե նույնիսկ դա կոչում ես սեր, դա ինքնասիրություն է, ինքնասիրահարվածություն և էգոիզմ է, որը արտացոլվում է ինքդ քեզանից փախուստի դիմելով արտացոլում ես մեկ այլ երևույթի միջոցով։ Այսինքն դու սիրում ես այդ սարը, որովհետև դա քո սարն է, սիրում ես քո երեխային, որովհետև դա քո երեխան է, ոչ թե որովհետև ինքը լավ երեխա է, ինքը խելացի երեխա է, ինքը տեսակ ունեցող երեխա է, իմաստուն է, կամ ինչ-որ կարևոր արժեք ներկայացնող մարդ, այլ որովհետև դա քո երեխան է, և ինքը չի կարող այդպիսին լինել, որովհետև դա քո երեխան է։ Երբ որ քոյով ես վերաբերվում, իմ Մագդիրն ես կծում, դա էգոիզմի դրսևորումն է երեխայի միջոցով, այսինքն դու թաքցնում ես երեխայի թիկունքին, այդ քո էգոն թաքցնում ես ինչ-որ մի բանի ետևում։ Երբ որ ես ասում եմ, այդքանի որ դա Հայաստան է և որովհետև դա, չգիտեմ ինչ է, ուրեմն այդպես չպիտի լինի, կներեք, քանի որ դա իմ երկիրն է, ոչ, որովհետև Հայաստանը առանց ինձ շատ հզոր արժեք է, և ես ընդամենը այդ արժեքի լավագույն դեպքում անբաժանելի մասն եմ, եթե դա վե ինչ-որ արժեք է, ուրեմն ես վեհության մի ստորակետն եմ, և ոչ թե ես եմ հայրենիքի… Պատիվ է ծառայել հայրենիքին… Պատիվ է ազգի այդ մի մասնիկը, մի հյուլեն լինել, և պատիվ է հասկանալ, որ տակարը, որ 40 տախտակից է, մեկը ջարդվում է, մեկը փթում է, և տակարը ամբողջովին կորցնում է իր իմաստը, իր նշանակությունը, թե ինչի համար են 39 տախտակը պարապուրթի են ենթարկում։ Ես ընդամենը պատիվ ունեմ չլինելու են փտած տախտակը, որի պատճառով տակարը իմաստազրկվում է։ Ես դա արդեն իսկ ինձ համար պատիվ է, և բացարձակ ամոթ չի, որ ես այդ 40 տախտակից մեկն եմ, և ոչնչով չեմ կարող չտարբերվեմ լավ և վատ իմաստով, ոչնչով չտարբերվեմ այն մյուս 39 տախտակից, բայց գիտակցելով, որ առանց ինձ դա տակար չէ, և ես պիտի լինեմ, ինչպես իմ կողքի ընկերը, մյուս կողքի ընկերը, ես իրենց նման պիտի լինեմ այն տախտակները, այն ձևավորող է տակարի, որի մեջ պիտի սրբազան հեղուկ պահվի։ Այս գիտակցումը ցավոք սրտի այսօր չի այդպես արժևորվում, և շատ հաճախ այդ իմ զորքն է, ես եմ այսպես ու կամ մեր գեներալը… Ձեր և մեր անջատում։ Չկա նման բան, դա հայ մարդ է, հայ զորավար, և ինձ համար զորավարի չափորոշիչը Գարեգին Նժդեհն է, որը կարողանում էր, չեմ ուզում որևէ մեկի հետ համեմատեմ, կարողանում էր շատ ավելի փոքր այդպես մարտական փորձառություն ունենալով, ավելի քիչ մարտական փորձառություն ունենալով, միգուցե նույնիսկ ավելի քիչ մարտական ռազմավարական տաղանդ ունենալով, իր գաղափարի, իր ոգու, իր նվիրումի հաշվին կարողանում էր լուծել այնպիսի խնդիրներ, որ ավելի հզոր կերպարները չեն կարողացել լուծել։ Եվ այդ շաղախը կապող դա նվիրումն է, դու կարող ես նվիրվել, թե չես կարող նվիրվել, դու կարող ես այդ կողքի տախտակին այնպես կպնել, որ այդ սրբազան հեղուկը ձեր արանքով դուրս չգա, թե դու կասես դա մի քիչ հեռու նստի, այդ դու կարող ես այդպիսի թիկունք դառնալ, ուսուսի լինել, որ ձեր արանքով այդ հեղուկ, սրբազան հեղուկը դուրս չսողա, եթե դու պատրաստ ես հանուն այդ գաղափարի, որ ձեր առաքելությունը տախտակ լինելը չի, ձեր առաքելությունը տակար լինելն է։ Կինը, հայ կինը, ինչպիսի մասնակցություն պետք է ունենա։ Մենք պիտի մենք էլ, հա, ինչպես Իսրայելում պատրաստ լինենք պատերազմի, ելնելով մեր աշխարհագրական դրքից, հարևաններից, ստեղծված պայմաններից, մեր թվականակից, այո, ինչպիսին պետք լինի և կնոջ դերը, և մինիմալ գիտելիքները, որը մենք բոլորս պետք է իմանանք։ Վստահ, այդպես երկու բառով հնարավոր չի թվարկել են մինիմալ
գիտելիք է, ամենասակավը ինչ որ պետք է իմանալ, բայց կնոջ պարագայում միանշանակ առաջի բուժօգնությունը, որ պետք է իմանալ եւ երբեմն ինչ կնգա գործակներ եք բարձր համար կրվի դաշտ գնալ։ Եվ եթե ինչ որ մի կին հայտնվել է կրվի դաշտում, այդ ինչ բարքի կինա, որ գնացել է այդ կան տղամարդու մեջ, ինձ համար ինքը շատ ավելի բարձր երևույթ է։ Իմ մայրը նոր է մահացել եւ չեմ ուզում անգամ համեմատեմ, բայց ինքը ավելի մայր է, քան թե իմ մայրը, որը տանը սպասում էր ինձ, որտեղ ինքը չէր սպասում, ինքը գալիս էր ինձ վիրակապելու, ինքը գալիս էր իմ կյանքը փրկելու, որ ես հարնակամ չլինեմ, ինքը գալիս էր իմ փամփուշտները հասնելու, երբ որ կրվի դաշտում էի եւ այդ պահին փամփուշտը կռիվը թեժ էր, բրցել է փամփուշտները եւ այդ պահին դու չես կարող թողել դիրքը, թողել ընկերներդ եւ իջնել նոր փամփուշտ վերցնելու եւ ինչ-որ մի կին, որը կոչված էր բուժքուր լինելու, բայց ինքը քեզ փամփուշտ է հասցնում։ Նշդե մի այսպիսի օրինակ ունի, ասում է դուք չեք հասկանա, խոսքը բոլշևիկների մասին է, Շվանի ձորը շրջապատելուց դուք 40 օր ռմբակոծելուց եւ ամեն հնարավորություն ունենալուց հետո չկարողացաք այդ գյուղի կամքը կոտրել, ոգին կոտրել, բայց այդ կան տղամարդկություն չունեցաք հեռանալուց առաջ կոնե խոնարվել այդ հերոս ժողովրդի առաջ եւ ասել փառք ես, որ այդպիսի ժողովուրդ կա, որտեվ 40 օր սև ու կարմիր ինչ կան հնարավոր էր ռումբ նետվեց այդ գյուղի վրա, բայց այդպես էլ այդ գյուղը չընկավ։ Ու այդ որպես օրինակ ասում եմ, մի կին էր, որ բարձրանում էր ամեն անգամ դիրքեր ջուր տանելու զինվորներին, պայքարողներին, եւ ասում եմ առաջին անգամ սափորը ձեռին երբ բարձրանում էր, ձեր կրակոցից սափորը ջարդվեց եւ զինվորները վստահ էին, որ այդ կինը չի վերադառնալու, բայց այդ կինը գնաց նոր սափորով, նոր ջրով եւ սկսեց բարձրանալ, երկրորդ սափորն էլ ջարդվեց եւ երրորդ անգամ արդեն վիրավոր կինը այնուամենայնիվ հասցրեց ջուրը զինվորին։ Այստեղ է մեր հաղթանակը, այս մենք էսպես ենք հաղթում, որովհետեւ այդ կինը չփախավ եւ չասեց դե կրակում են, ուրեմն ես ջուրը չտանեմ, հետո ինչ որ ձև, բայց այդ կինը մասնիկ լինելը, ինքը գիտեր, որ այդ իր զավակներն են, որովհետեւ ինքը մայր Հայաստանն էր, որովհետեւ ինքը հասկանում էր այդ տղեկի կարեւորությունը, որովհետեւ եթե ինքը մայր Հայաստանն էր, այդ տղաները իր ձեռքի սուրն էին, ուրեմն ինքը պիտի գնար, այդ ջուրը պիտի տաներ, բայց մեկ այլ պարագայում մեկ ուրիշը չէր անի դա, այսինքն շատ գիտելիքներ կան, սկսած ինչու ոչ, եթե դուք տվյալ պահին բուժքույր եք, բայց ձեր կողքի տղան վիրավորվել է եւ իրեն քաշ տալով հանում եք կրվի դաշտից, բայց ինքներդ պիտի կարողանաք գոնե իր զենքով եւ ձեր եւ իր կյանքը պաշտպանել, մինչեւ կհասնեք խրամատ կամ ավելի անվտանգ տեղ, այսինքն սկսած զենքի կիրառումից, նռնակ նետելուց, ամեն ինչ պետքա տիրապետել եւ այնպես չի, որ պիտի կատարյալ զինվոր դառնակ։ 90-ականների մեր ջոկատում մի արցախցի աղջիկ կար Լիանա անունով, որ երբ որ իրավիճակը լարված էր, մարդը թեժ էր եւ հրամանատարը կամ ընդհանուր տղերքով որոշում էր կայացվում նահանջել, ինքը ասում էր գնացեք, ես մնում եմ, եւ դա որպես վիրավորանք չէր հնչում, ինքը ոչ թե վիրավորում էր, գնացեք, բա ինքը ասում էր ես մնում եմ, եւ դա էլ ոնց նահանջեիք, հա, բնականաբար տղեկով 1-2 բառով փորձում են Գլիան ջան, հասկանում ես, տեսնում ես զորքերը, ասում էր բան չեմ ասում, բայց ես արցախցի եմ, ես չեմ գալիս, ես մնում եմ, ես պիտի պահեմ, մենք մնում ենք, հետո այդ մարտը հաղթում ենք, հետո արժևորում ենք այդ աղջկա պահվածքը, եւ ակամայից ես իրեն հիշեցի եւ պատմեցի Անդրանիկի գաղթականներին բերելու ժամանակ, երբ որ նույնիսկ տղամարդիկ ուժասպառ էին դառնում եւ ասում են՝ «Թող գալիս են, թող գան մեզ է սպանեն այդ թուրքերը, մենք էլ ուժ չունենք քայլելու»։ Այն ժամանակվա համար մի տարօրինակ պահվածքով կամ արտաքինով մի աղջիկ էր հայտնվում, հերարձակ եւ կուրսկը մի քիչ բաց, որ այն ժամանակվա համար շատ աններելի հանդգնություն էր, եւ այդպես հայացքը հեռուն հառած սկսում էր քայլել,
Եվ բոլոր տղամարդիկ ամաչելով ոտքային ելնում եւ սկսում են քայլել նրա հետևից նրա հոգու լույսի հետևից, նրա գեղեցկության, նրա հերարձակության, թե կուրս կբաց լինելու, բայց այն ամենենիվ կնոջ ներկայությունը ջրդեղում էր տղամարդուն ավելի առնական լինել, արժանի լինել այդ կնոջ կողքին լինելու եւ հետո մի ամբողջ կյանք չամաչելու իր տղամարդկության պակ բացակայության համար։ Շատ դեպքերում կարող է եւ կանայք սադրիչը լինեն, որ տղաները ավելի շատ գիտելիքներ ձեռք բերեն։ Սադրիչ թե ոգեշնչող։ Եկեք ոգեշնչող օգտագործենք, որովհետեւ սադրիչ բառը։ Չէ, գիտեք, ոգեշնչող կարող է լինել այն տղայի համար, որը արդեն որոշել է զենք բռնել եւ այդպես գիտելիքներ ձեռք բերել, բայց այն մարդուն, որը ճայլամի քաղաքականությամբ փորձել է պահկվել, թաքնվել եւ չգնալ կռիվ, այդ ինձ չի վերաբերվում, ես չեմ սիրում ռազմական գործ, այդ մարդկանց համար նաեւ սադրիչ պետք է լինել, որպես ինքը հանկարծ դարձի գա եւ ճիշտ ուղու վրա կանի եւ ինքնաճանաչման հանդգնություն ունենա, որովհետեւ ամեն մարդ չէ, որ այդքան հանդգնություն ունի հայելու մեջ ինքն իրեն տեսնելու, որովհետև երբ որ գիտակցում ես քո ներքին առատը, դու խուսափում ես ինքնաճանաչությունից, դու խուսափում ես հոգևոր կամ գաղափարական քո տեսակից առերեսվելու հայելու մեջ, դու ինքդ քեզ նայելուց, ուսումնասիրելուց, որովհետև հաճախ հասկանում ես, որ մեղմ ասած դուր չի գալու, զազրելի է այդ տեսարանը լինելու եւ դու սկսում ես փախուստի դիմել, այդ մարդուն դարձի բերել, ստիպել նայել ինքն իր աչքերի մեջ եւ փորձել շտկվել եւ չվախենալ, այլ ամաչել սեփական անկատարությունից, անհրաժեշտ կլինի։ Կարծում եմ Հայաստանում սադրելու տղամարդիկ շատ կան։ Վերադառնալով քաղպաշտպանության եւ ռազմագիտության թեմային, ուզում եմ մի փոքրել մեզ, շատ կարճ ներկայացնեիք, թե ինչ գիտելիքներ են անհրաժեշտ, քանի որ մենք պատերազմի օրերին վտանգը ռեալ գիտակցեցինք, եթե Երևանի կամ մեր մեծ քաղաքների երկնքում հայտնվեն ինքնաթիռներ։ Դուք լսել եք, թե ինչ է պետք անել, երբ գլխավերևում հայտնվում է անօթաչ։ Ոչ։ Պատկերացրեք, կռվի դաշտում էլ ոչ մեկ չեր ասում։ Սա ուղղակի աններելի բան է, այսինքն մենք այդպես հիմա, այդպես մարդիկ մեր պարտության վրա լոպազանալու, կներեք բառիս համար, նոր թեմա են գտել։ Իսկ գիտեք, որ 5-րդ սերնդի պատերազմ էր։ Իսկ դուք ինչ արեցիք, որ ես գիտակցեմ, որ 5-րդ սերնդի պատերազմ էր, կամ ինչ անել, բացի իմ մեջ խուճապ մտցնելուց, անօթաչուն ու դա նշանակում է գտի ինչ-որ մի մկանցակ և մտի ընդեղ։ Բայց ինչի զորքի ձեռքին չկա, թե կուզ երկու հոգի չունի ինչ-որ մի բան, որը կարող է անօթաչուն դարձնել ամպիտան մի բան։ Այսինքն այս տեսանկյունից կարծում եմ, որ գիտելիքների բացակայությունը և վերլուծությունը անցած պատերազմի հուսով եմ առջևում է և դեռ կանենք, բայց կարծում եմ, որ կռվի ընթացքում այ երբ որ դու ելնում ես ինչ-որ մրցամարտի, ընդհանրենք ֆուտբոլ եք խաղում, եւ երբ որ գիտակցելով թշնամու հզորությունը, նրա ուժերը, նրա ունեցած, չգիտեմ, ընտրանին եւ այլն, դուք պատրաստում եք ինչ-որ մի մենամարտի, բայց խաղի հաշիվը 0-0 է, վստահաբար ձեր մարտավարությունը խաղի բոլորովին այլն է, քան թե 3-0 է հոգուտ հակառակորդի կամ հակառակը 2-0 է հոգուտ ձեզ, այսինքն մարտի դաշտում վերաիմաստավորելու եւ ինքները ձեր մարտավարման սկզբունքները ավելի հարմարվելու եւ վերաիմաստավորելու կարիք կար, որը չիրականացավ, որը որ վստահաբար հուսով եմ, որ արջևում է եւ մեզ շատ ու շատ գիտելիքներ են պետք։ Բանակը, որտեղ ոչ պատասխանի փոխարեն հնչում է ոչ մի կերպ, երբ որ սովետական ուսադիրներ են, սովետական կոչումներ են, սովետական շեփորներ են եւ սալդաֆոնությունը խեղդում է բանակը եւ իմ մարդու, որը
մասնակցել է ազատագրական պայքարին եւ վեճը ունեցել որպեսի զինվորական սպայական գրքում հայերեն գրվի, բայց բացի իմանուն ազգանունից ոչ մի տառ չկա հայերեն եւ ամբողջը ռուսերեն է գրված, չի կարող լինել ազգային ոգու մասին որևէ խոսք։ Ես էլ չեմ խոսում, որ գաղափարախոսություն չկա։ Եվ ես մտածում եմ, որ այդ պատերազմը կհաղթենք, կվերադառնանք ու ես շատ բաներ բաց եմ խոսելու եւ ասելու եմ, որ բանակը ոտից գլուխ պիտի հոգեփոխվի, բանակը պիտի դառնա ազգային, բանակը պիտի հայերեն շնչի, հայերեն մտածի, հայերեն խոսի եւ ոչ թե ասի ոչ մի կերպ։ Սուրճ կխմեք, ոչ մի կերպ։ Կողքից լսողը, որ չգիտի, որ դա բանակի կանոնադրությունն է ռուսերենից թարգմանած, հասկանես մարդկանց ինչ է եղել, ինչ մեղու է կծել այս մարդկանց, այս ինչ ձև են խոսում։ Այն նարեկացու, մաշտոցի, խորենացու տեսակը կրելու արժանապատվությունը չենք հասկացել։ Եվ որ չենք հասկացել, որ դու Կոմիտասի արյունն ես, զարմն ես, եւ դու Նժդեի ոգու զարմն ես, եւ քանի դեռ այդ պատիվ չէ քո համար, դու չես կարող հաղթական բանակ ունենալ, եւ այն ժամանակ էլ, որ մենք հաղթել են ազգային տղեկ, ովքեր կրում էին այդ ամենը, չկար կանոնավոր բանակ, կար կամավորական շարժում, իսկ կամավորականությունը այն տղերքն էին, ովքեր գիտեին, ճանաչում էին իրենց արյունը, եւ հիմա էլ պարտությունը նրա համար է, որտեղ նախ եւ առաջ բանակի ղեկավարության մեջ, երկրի ղեկավարության մեջ արյունը թափանցիկ դարձած, արյունը ջուր դարձած մարդիկ են, որոնք ազգային ոչ մի բզիկ չունեին կներեք արտահայտությանս։ Շնորհակալություն հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալություն ձեզ, հուսով եմ, որ հուսով եմ, չէ, վստահ եմ, եւ քանի դեռ կան պայքարող հայեր, իսկ դա անհատակ է, եւ կան մարդիկ, որոնք տեսակով ավելի քան հայ են եւ որոնց հատել հնարավոր չէ, նրդե պիտի ասեր, հերոսը դա Մեսիան է, որ ժամանակ առ ժամանակ Աստված ուղարկում է ազգերին իրենց գոյությունը Աստծո առջև արդարացնելու համար։ Հիմա այդ տեսակը, Կոմիտասը, Նժդեհը, Մաշտոցը, այն տեսակն են, որը արդարացնում են ոչ միայն հայի գոյությունը, այլ մարդկության գոյությունը։ Եվ եթե մենք գիտակցում ենք, թե ում ժառանգն ենք եւ ում ենք պարտվել, որոնք տեսակ չունեցող եւ ոչնչություն չունեցող, ոչինչ չունեցող, ինչ որ ոչնչություններ են, մենք մի փոքր, երբ որ մեր արժանապատվությունը դա այդպես փոքր ինչ կքերցի, կվնասի, կարյունոտի, եւ մեր արժանապատվությունը նորից ոտքի կելնի, եւ մեր արյունը կմաքրվի, այն պապս ասում էր, ոչ շոր քթից արյուն է գալիս, պիտի արյունը մաքրվի, պիտի հին արյունը գնա, այն ժամանակ մենք ոտքի կկանենք։ Հաստատ ոտքի ենք կանգնելու։ Շնորհակալություն։